Ողջույն ելակետի սիրելի հետևորդներ, ինչպես գիտեք, մենք Ասադորի հետ համատեղ սկսել ենք նոր նախագիծ, որի շրջանակներում տարբեր ոլորտի ներկայացուցիչներ գալիս են մեզ մոտ և արդեն իրենց նախասիրության խոհարարը պատրաստված է լինում հետաքրքիր ուտեստ հենց իր համար։ Եվ այսօր մեզ մոտ է թատրոնի և կինոյի դերասան, Մնջախաղի պետական թատրոնի տնորեն Մանվել Խաչատրյանը։ Ողջույն։ Բարևձեզ, շատ շնորհակալ եմ այսպիսի գեղեցիկ հրավերի համար, որովհետև սովորաբար ես միշտ այս ժամերին սոված եմ մնում, աշխատանքային պրոցեսների մեջ մոռանում եմ ուտել և ինձ բռնացնում է այն ժամանակ, երբ արդեն էներգիաս սպառվել է և ես արդեն հայտնվել եմ ինչ-որ շտապօգնության մեքենայում, դրա համար շատ շնորհակալ եմ և հուսով եմ, որ այս տենդենսը շարունակական կլինի և ամեն օր ես կլինեմ ձեր հյուրը։ Մենք կխոսենք Ասադորի տնօրինության հետ, որպեսզի այս ամենը իրագործենք։ Ասեմ, որ մենք հարևաններ ենք, գտնվում ենք գրեթե նույն շենքում, Մնջախաղի պետական թատրոնը և Ասադորը հարևաններ ենք և պետք է որ հարևանություն անենք։ Եվ այլևս ես սոված չեմ մնալ։ Ես ուզում եմ ընդգծել Ասադորի մասին հետևյալը, որ աշխարհի տարբեր ծայրերից ամենաորակյալ միսը, ամենայուրահատուկ և տարատեսակա ձկնեղենի և ծողամթերքի տարբերակներ են բերում էստեղ և ամենակարևորը թարմ վիճակում, ոչ սառեցված։ Դու գիտեիր ես սրա մասին։ Չգիտեի, բայց համտեսել եմ մի շատ հրաշալի ուտեստ և մինչև հիմա համը բերանում ես է։ Դե կարծում եմ այսօրվա ուտեսն էլ կհավանես, ես վստահեցնում եմ, որ կհավանես և հետ կվերադառնաս էստեղ արդեն նորից նույն ուտեստը փորձելու համար։ Բոն վիվան, մեր հաղորդաշարը այսպես է կոչվում։ Կարելի է կռահել, որ մարդ, որը սիրում է ուտել կամ հանդիպում ուտեսների շուրջ մոտ է իրականում կյանքից հաճույք ստացող անց, հա, դե հաճույքներից մեկը հենց ուտելն է, հատկապես համով սնվելու և խմելու սիրահար, համով և առողջ։ Ես ասեմ, որ մենք առողջ սննդի կողմնակից ենք, ես չեմ ծխում, շատ քիչ եմ խմում և առողջ բաներ ենք ուտում։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ այստեղ եմ առողջ սնվելու և ես անհամբեր եմ, ես եմ սոված էլի։ Ես շատ սոված եմ։ Միգուցե ծանոթանանք մենյուին, ինչ ենք ուտելու։ Տեսնենք։ Խնդրում եմ, եկեք։ Բարև ձեզ։ Ձեզ այս պահին մատուցում ենք մեր սթեյք աղցանը, որը կանաչիների միքսը համեմված մանանախի սոուսով և սթեյքի կտորներով, որ եփվածությունը ընտրել եք դուք, բարի ախորժակ։ Աղցանը կհամադրենք կարմիր գինը, որ ես հիմա կմատենցնեմ։ Շատ բարի։ Ես հյուրասիր եմ։ Իհարկե, չեմ հրաժարվում։ Շնորհակալություն։ Տեսքը հրաշալի է և ախորժալի, հոտ ես կովիդից հետո ցավոք սրտի չեմ զգում, ես սկզբում միսիկից վերցնեմ։ Մսակեր ես։ Եթե միս չուտեմ, չեմ կշտանա ու պանիր։ Ա, իսկ ես հակառակը, եթե բանջարեղեն չուտեմ, ինձ ոչ չեմ կշտանա։ Բանջարեղեն էլ շատ սիրում եմ, բարով տեսանք, շատ ուրախ եմ քեզ տեսնել, բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Սթեյքի սիրահար ես։ Հա, շատ եմ սիրում։ Չի անկեղծ շատ համեղ։ Դու սիրում ես ուտել։ Շատ, շատ ուտող չեմ, բայց ես սիրում եմ համեղ ուտել։ Ես էլ եմ սիրում համեղ ուտել ու պատրաստել եմ սիրում, խոհանոցում սիրում եմ իմպրովիզներ, ինչպես թատրոնում և կինոյում, խոհանոցում նույնպես, տեղում է ամեն ինչ ծնվում, իմպրովիզի ձևով ու տնեցիները ասում են ու ընկերները, որ շատ համեղ է ստացվում։ Խոհարարական արվեստի և ներկայացումը մեջ օրինակ նմանություն տեսնում ես։ Դե յուրաքանչյուր բան կյանքում թատրոն է, ներկայացում է և պետք է ունենա սկիզբ, զարգացում, կուլմինացիա և տրամաբանական ավարտ։ Խոհանոցում էլ սկիզբը, երբ դու սկսում ես ինչ-որ բան պատրաստել, արդեն համտեսել, կուլմինացիան, երբ որ արդեն երևի կշտանում ես և հաճույք ես ստանում, երևի ամեն ինչն էլ նման է թատրոնին։ Դե շատ հետաքրքիր, սիրում ես պատրաստել, սիրում ես համեղ սնվել, բայց կառուցվածքդ շատ սլացիկ, արի գաղտնիքը բացիր։ Գաղտնիքը երևի գենետիկայի մեջ է, առաջինը, նյութափոխանակությունը շատ լավ է և ամենակարևորը ես անչափ շատ շարժվում եմ։ Անընդհատ կախված եմ տուրնիկից, ժիմ եմ անում, տղայիս հետ
ֆորման պահում եմ եւ ավելորդ քաշ չեմ հավաքում։ Ես տասնյակ տարիներ մնում եմ նույն քաշին։ Շատ ուտեմ, քիչ ուտեմ։ Եվ խորհուրդ եմ տալիս շատ շարժվել, ոտքով քայլել, մաքուրոտ շնչել։ Դու սկզբում նաև նշեցիր, որ առողջ ես սնվում, ինչ-որ հատուկ սննդակարգ ես պահում։ Փորձում եմ ֆաստֆուդներից շատ քիչ օգտվել։ Մեր տուն չեն մտնում բոլոր տեսակի չիպսային բաներ, այդ հայտնի խմիչքները, լիմոնադները չեն մտնում տուն։ Երեխաներս ահագին մեծ էին եւ չգիտեին դրանք ինչ է։ Բայց դժվար չի ամեն դեպքում պահել, հատկապես երեխաների համար, հա։ Չէ, պետքա ուրախալի լինել եւ հանգիստ պահել, երեխային բացատրել, սեփական օրինակով ցույց տալ, որ եթե ես չեմ անում, դու էլ պիտի չանես։ Եթե դու ասես չի կարելի, բայց դու ինքդ օգտագործես, արդեն երեխայի մոտ դիսոնանս կլինի, ինքն էլ կասի, եթե դու անում ես, ես էլ կանեմ։ Նույնը ծխելու հետ կապված, չի կարելի երեխային ասել ծխելը վատ է, բայց ծխել։ Պետքա չծխել։ Սկսում ես, ես քեզ խոսացնում եմ, բայց ես իմ համար սնվում եմ։ Դու հանգիստ խոսիր, ես սնվում եմ։ Ես գիտես ինչ եմ ուզեի նշել, որ համերը շատ պարզ զգացվում են ու դու աղցանի մեջ արդեն կռահում ես, թե ինչեր կան։ Եվ շատ համահունչ են իրանք ու շատ հետաքրքիր շլեյֆ է մնում համային։ Բոն վիվան մարդն է, որը հաճույք է ստանում համեղ ուտեստներից եւ խմիչքներից։ Ես դու նշում ես, որ շատ բաներից քեզ զրկում ես։ Հետաքրքիր է, մարդիկ կան, որ մտածում են մի կյանք ենք ապրում եւ պետք է ուտենք, խմենք։ Դու ո՞նց ես մտածում այս հարցի շուրջ։ Թե նայած մարդը ինչից է իրան երջանիկ զգում կամ ինչից է հաճույք ստանում, օրինակ ես ինչ որ անում եմ, սիրով եմ անում ու փորձում եմ մաքսիմալ երջանիկ զգալ ինձ տվյալ բանին եւ բնավ ծխելը օրինակ ինձ չի երջանկացնում։ Եթե ես գիտակցում եմ, որ դա վնաս է եւ ինձ եւ կողքից նստողներին, ովքեր որ շնչում են այդ ծուխը, չեմ կարող երջանկանալ դրանից կամ հաճույք ստանալ։ Օրինակ շատ համեղ ուտեստ է, առողջ սնունդ է, լավ գինի է եւ ես այս ամեն ինչից հաճույք եմ ստանում։ Սիրում ես չիպս։ Չէ։ Չես սիրում, հետաքրքիր է։ Ես չիպս շատ եմ սիրում, գիտեմ որ դա վատ, մեղմ ասած վատ բան է, բայց ես չեմ կարողանում հրաժարվել։ Դե դա մի քիչ կամքի ուժ է, եթե դու մի քիչ քո կամքի վրա աշխատես, էլ չես սիրի չիպսի։ Սկզբի մի քանի օրն է դժվար։ Իմոց։ Ամեն դեպքում ես այն մարդկանց եմ երևի, որ մեկ կյանք ենք ապրում։ Ու հավատա այդ հաճույքը պատճառում։ Երբ որ դու զգում ես, որ քո կամքի ուժը այնքան է, որ դու կարողանում ես հազարներից տարբերվել եւ չանել այն, ինչ որ անում են բոլորը, դու քեզ ավելի լավ ես զգում։ Լավ, ես կաշխատեմ իմ վրա ամեն դեպքում։ Հիմա բարի ամփոփենք աղցանը, գնահատականը դուր եւ անցնենք մեր հաջորդ ուտեստին։ Ոու։ Ես կարծում եմ ամեն ինչ գերազանցել, մի քիչ ես աղ ավելացրեցի, բայց դա ամենքի քինքի համար էլի։ Բայց խոհարարին շատ շնորհակալություն։ Ահա, ես էլ եմ խոհարարին ասում շնորհակալություն։ Շատ համեղ էր ամեն ինչ։ Իսկապես համեղ էր, բայց ինձ համար մսի եփվածության աստիճանը մի փոքր, ես կուզեի ավելի շատ եփվեր։ Հա։ Հա, բայց դա էլ իմ նախասիրությունն է։ Բարի խմենք եւ անցնենք հաջորդ ուտեստին։ Այսին ժամանակն է տաք ուտեստի, որը իրենից ներկայացնում է մեր բատի կրծքամիս մագրան, որը մատուցում ենք տապակած կարտոֆիլով եւ կոնֆիտ անձով։ Կոնֆիտ անձը իրենից ներկայացնում է գինի մեջ մարինացված տան, որը հիանալի համադրում է կարտոֆիլի եւ բատի կրծքամիսի հետ։ Ինձ հետաքրքրեց ոնց է պատրաստվում։ Տանձը մաքրվում է հատուկ եղանակով, ջերմային վերամշակում անցած արդեն գինի մեջ մարինացվում է եւ հայտնվում արդեն ձեր սեղանին։ Իսկ տանձը տեղական է։ Այո, հասկացելի արդեն կարծում այո։ Հետաքրքիր նաև կարտոֆիլ ես նկատեցի։ Կարտոֆիլը բարակ շարտարով կտրատում ենք եւ տապակում ենք այնպես, որպեսզի ստացվի մի փոքր ֆրտկրտեմ, բայց նաեւ չի կորցնում իր փակտությունը։ Դե ինչ պետք է ուտել։ Շնորհակալություն։ Անցնենք։ Ասա պետք է ուտել դոր։ Ոչինչ շատ։ Ինչ ես չեմ լսել։ Ասա պետք է ուտել դոր։ Նոր բարբարեն քնարում։ Այո։ Ինձ է չտալիս լույսում։ Ո՞նց ինձ է տալիս։ Եթե անկեղծ իմ հումորը տեսքը շատ ախորժելի է, հոտը ֆանտաստիկ։ Ֆանտաստիկ։ Երևի նրանցով էս կարտոֆիլ շատ եմ սիրում։
տեսումսից է սկսում ես կարտոֆիլից։ Հրաշալի։ Դժվար է ուտելով խոսել։ Մեզ սովետական մանկապարտեզում միշտ սովորացնում էին։ Когда я ем, я глух и нем։ Շատ համեղ է, բայց ինձ ամեն դեպքում աղա հարկավոր, եթե անկեղծ։ Ես դու կարտոֆիլը փորձեցիր։ Ես կարծում եմ սա մսից համեղ է լինելու։ Այո, ինձ համար այո։ Այլ է ձայներ հանել։ Իհարկե։ Անկեղծ շատ համեղ է, շատ։ Ուղ, չգիտեմ։ Հրաշք։ Ես կարող եմ անսահմանափակ քանակությամբ կարտոֆիլ ուտել։ Բայց ես տանձը վերջում կուտենք։ Արի փորձենք, ինձ համար… Քոնը պոչ մի, իմը ոչ։ Մի տանձի երկու կտորները։ Ես իրականում մի քիչ էս քաղցր համաձայնությունը չեմ հասկացել միշտ ուտեսների մեջ, բայց արի փորձենք տանձը, հետաքրքիր է։ Մի րոպե, բան, հաց պանիր ձմերուկը քո համար չէ։ Չէ, հաց պանիր ձմերուկը օքեյ է, բայց օրինակ հավի կրծքամիս կամ բադիմիս նարնջով, գիլասով կամ ելակով, դա այդ համաձայնությունը ճիշտ իմ համար էլ է խորտ։ Հիմա ինձ հետա գո։ Բայց ես բադը եմ դիրա։ Փորձում ես արդեն տանձը։ Սա մեր գյուղի տանձն է։ Չէ, շատ համեղ է։ Մի խոսքով ընտիրա։ Մի խոսքով ասա դոր, ասեմ որտեղ է համեղ։ Հիմա բարի մի փոքր խոսի այժմյան քո զբաղվածությանը։ Վերջացնում ես թե անգամից։ Ո՞ր չգաս էլի ամեն։ Ախորժակը զբաղ։ Պատմին ինչով է զբաղվում այս ընթացքում, թատերաշրջան արդեն մեկնարկել է։ Արդեն բացել ենք, հա, պրեմիերա ունեցանք Փարաջանով թանգարանի բակում, ունեցանք նաև ներկայացումներ, մի խոսքով զբաղվածությունը շատ է և ինչի համար ես շատ ուրախ եմ։ Իսկ հեռուստատեսությունում կան նախագծեր, բայց քիչ։ Քիչ են, որովհետև դու ես այդպես ուզում ես առաջարկել։ Քիչ են, որովհետև ես թատրոնի դերասան եմ։ Երևի։ Նա շատ լավ նախագիծ կա, որին ես մեծ հաճույքով համաձայնել եմ, բայց չգիտեմ, պրոդյուսերները թույլ կտան, որ դրա մասին խոսենք։ Ահա։ Այսինքն իմ մասնակցությամբ պետք է սպասել շատ հետաքրքիր նախագծի։ Շատ սիրված պերսոնաժ է, որը որ վերադառնում է ինչ-որ ուրիշ, մի քիչ ուրիշ ֆորմատով։ Լավ, այլ փակագծերը չենք բացում։ Բացեցինք էլի, ինչ։ Մավ, նրանք շատ հետաքրքիր են։ Ում հետ կգնայիր ճաշի կամ ընթրիքի հայտիներից։ Կլինի դերասանուհի, կլինի դերասան, կլինի երկիր երգչուհի, Ռոբերտ Դենիրոյի ու Հյուստոնի։ Միաժամանակ։ Այս Հյուստոնի հետ առանձին չէ։ Այ հետաքրքիր է, տարբեր մարդկանց հետ ինչ կփորձեիր, ինչ կհամտեսեիր։ Երևի Հյուստոնի հետ, որ լինեի, էլ համտեսելու ժամանակ չէր մնա, որովհետև ես ամբողջովին կփորձեի իր հետ լինել, որովհետև այդ իմ կյանքի ամենամեծագույն սերն է։ Հյուստոնը։ Հա։ Ես սիրում եմ իրան։ Ահա։ Շատ լուրջ սիրում եմ։ Ու կխոսենք տարբեր բաներից, արդեն ուտելը արդեն երկրորդ, երրորդ պլանում կլինի։ Իսկ ոնեք հայ հայտիններից ում հետ կցանկանայիր ճաշել, եթե իհարկե չես ճաշել։ Ֆրունզի հետ կուզենայի, վստահ եմ, որ շատ հետաքրքիր կլինի։ Մամ, դու շատ էմոցիոնալ մարդ ես, դա գիտեմ, եւ շատ հետաքրքիր իրադարձություններով լի է քո կյանքը։ Այ հետաքրքիր է, եթե քո կյանքը խոհանոցի վերածինք, ճաշատեսակի, ինչ բաղադրիչներ կգնա մեջը։ Կարծում եմ ավելի շատ բուսական կլիներ այդ ամեն ինչը, կենթանական չէր լինի հաստատ, կարծում եմ ինչ-որ աղցան կլիներ։ Արի բաղադրիչները փորձենք թվարկել։ Անպայման լոլիկ կլիներ, ըհը, որ կանաչիներ կլինեին, Սամիթ, Ռեհան, Սխտոր կլիներ, ու մինիմալ կլիներ էլի, ամեն ինչից քիչ-քիչ կլիներ։ Ուհ։ Ու շատ սիրուն դասավորված կլիներ։ Մատուցում ենք գեղեցիկ էլի։ Մավ հետաքրքիր է խոհանոցներից, աշխարհի խոհանոցներից, որը կառանձնացնես քեզ համար։ Գյումրվա խոհանոցն եմ շատ սիրում, իմ հարազատ, իմ մանկության։ Դո
Երևի իտալականը ավելի մեզ մոտ է, ավելի սիրում եմ եւ Չինաստանինն եմ շատ սիրում։ Չինական խոհանոցը։ Ահա։ Սուր։ Այ հետաքրքիր է տեսնում։ Հիմա շատ խոհանոցներում, հա, ռեստորաններում եվրոպական խոհանոցի ատրիբուտներ, այսպես ասեմ, վերում են հայկական խոհանոց։ Կարծում եմ շատ հետաքրքիր է եւ ես բոլոր տեսակի միքսերին դեմ չեմ։ Ահա։ Թատրոնում նույնպես սիրում եմ միքսեր եւ թատրոնը ինքը միքսած արվեստ է եւ բոլոր արվեստները իր մեջ համեմում է ու երևի խոհանոցն է պետքա։ Ահա։ Տարբեր լինի, որ հետաքրքիր լինի։ Շատ հետաքրքիր։ Մարդիկ էլ են տարբեր, ամեն ինչ բնությունը տարբեր է։ Մի ծառը նույն ձևի հաջորդը չի աճում։ Ոնց որ մարդիկ։ Նույնն էլ խոհանոցում երևի։ Չգիտեմ, կարևորը պետքա սիրել էս կյանքը։ Ինձ համար ուտելուց կարևորը շփումն է։ Այսինքն ես շատ ուրախ եմ, որ մենք շփվեցինք եւս մեկ անգամ։ Ես ուզում եմ քո կենաց խմել, քո հաղորդման։ Դե որ ասում եմ քո ասադորն է քո հետ, հա։ Այո։ Ուզում եմ, որ քո կյանքում ամեն ինչ համով լինի։ Թե մարդիկ համով լինեն, թե ուտեսները եւ քո կյանքը լինի համով ու երջանիկ։ Քո կենաց։ Շնորհակալություն։ Դե ինչ ամփոփենք տանձը եւ բադը եւ կարտոֆիլը։ Օրինակ քո համար ո՞րն էր ամենահամովը այս 3-ը։ Թող ինձ ներեն մսակերները, բայց իմ համար կարտոֆիլը ֆանտաստիկ է։ Լուրջ ես ասում, անկեղծ ինձ էլ։ Բայց ես բադը նույնպես շատ համով էր, տանձը վերջն էր։ Այ հետաքրքիր, ես ասում խաղցերը չեմ սիրում ոնց։ Խոհարարի կենացը իրոք իրեն փոխանցեք, որ շատ համեղ էր ամեն ինչ եւ ապրինք։ Իսկապես, շնորհակալություն։ Մավ, հիմա ես քեզ առաջարկում եմ, որ համտեսելու հետ մեկտեղ բլից հարցերի պատասխանես։ Օ՜։ Ես ասեցի ամեն ինչ թեթև անցնել։ Հավատապ դաժան չենք մենք, բայց անկեղծ կպատասխանես։ Մի բան, որ քչերը գիտեն քո մասին։ Մի բան կա, որ մի հոգի գիտի իմ մասին։ Կարո՞ղ ենք մենք իմանալ դրա մասին։ Չէ, այդ մեկը չէ, բայց կարող եմ ասել մի գաղտնիք, ես երբ որ արթնանում եմ գուլպան հագնելուց սկզբից աչ ոտքինս եմ հագնում։ Շատ կարևոր ինֆորմացիա էր, այո, իսկապես։ Քո սիրելի դերը, որը երբևէ ունեցել ես թատրոնում։ Կանա Սլուցկի մանյակ, մանյակ դերը հենց։ Իսկ որ ուտեսն ես նախընտրում, հայկական թե օրնակ այլ երկրի։ Մամայի բորշը, ռուսական։ Ահա։ Թվասերով։ Որ երկրում ես երազում լինել։ Բոլոր երկրներում, որտեղ չեմ եղել։ Ահա, բայց մեկը առանձնաց շու էլի, հետաքրքիր է։ Իտալիայի հյուսիսում։ Քո սիրելի հերոսը գրականության մեջ։ Կնյայս Մուշկին։ Որ բառն ես կամ արտահայտությունն ես ամենաշատը օգտագործում առօրյայում։ Թքած 100 000-ի վրա։ Կապ չունի ինչ-ին, չի, թքած 100 000-ի վրա։ Քո կարիերայի ամենահիշարժան պահը։ Ամենահիշարժանը։ Առաջին տեսահոլովակը, որը նկարեց Հրաչ Քեշյան, Stevie Wonder Baby Face How Come How Long այդ երգի հիման վրա նկարահանվեց տեսահոլովակ, շատ այն ժամանակվա համար ռևոլյուցիոնի ֆիրմա կլիպեր, որ մենակ մենք ունեինք։ Քո սիրելի հայ դերասանը։ Ֆրունզիկ Մկրտչյան։ Իսկ ներկաներից։ Հայկ Սարգսյան։ Իմ ընկերը։ Ահա։ Իսկ ինչ է ազատությունը քեզ համար։ Ազատությունը կյանքն է ու սերը։ Իսկ ինչ է սերը։ Սերը մի բան է, որը անբացատրելի է։ Սերը իմ երեխեքն են, իմ ընտանիքն է, իմ հայրենիքն է, իմ ընկերներն են։ Սերը մենք ենք, սերը Աստված է, սերը ամեն ինչ է։ Եվ ամեն ինչը հենց սիրո մեջ է եւ սերը ամեն ինչի մեջ պիտի լինի, եթե լինի, ամեն ինչ լավ կլինի։ Այսքանն էր հարցերը։ Okay։ Բայց ինձ մի բան հետաքրքրեց։ Թքած այդ 100 000 դրամի վրա պատմություն կա կապված դրա հետ, որտեղից է եկել արմատը, որտեղից։ Դե երևի արմատը եկել է այնտեղից, որ ես երբեք 100 000 չեմ ունեցել, դե սկսել եմ հենց երևի հումորով վերաբերվել այդ 100 000-ին, հետո որ եղել է այդ 100 000-ը, էլի թքած, այդ գիտեք, ձեր ասած հենց ազատության պահն է, ես ավելի շատ նյութական չի, այսինքն քաց 100 000-ի վրա, այսինքն պետքա համարցակ լինել, եթե չկա այդ 100 000-ը, խնդրեմ չկա։
բայց երբ որ շատ էի ասում այդ թքած 100,000-ի վրա, սկսեցի ինչ որ շատ բաներ կորցնել, հիմա մի քիչ վախենում եմ այդ արտահայտությունից։ Բայց ես գիտեմ նաև, որ շատ ես օգտագործում այս արտահայտությունը, ինչ անում ես, ինչ գրում ես, հա, թեկուզ, վերջում ասում ես ձեր մամ։ Ձեր մամ այդ ավելի մոտեցնումը, ավելի հարազատը դարձնում, էլի այն սիրո պատմությունն է, որովհետև ես բոլորին սիրով եմ վերաբերվում եւ պատկերացնում եմ, որ ես ինչ որ անում եմ, բոլորի համար եմ անում, եւ կարծում եմ, որ բոլորինն եմ, ինչ որ չափով ամեքինն եմ, քոնն եմ, իմ մյուս ընկերներինն եմ, չգիտեմ, մի խոսքով ձեր մավ։ Ահա, դե արի այսքանով էլ ավարտենք։ Կյանքում ինձ ուտելով չէին տեսել, ես շատ կերա, կշտացա, սիրով ձեր մավ։ Ահա, դե արի այսպես էլ ավարտենք։ Իսկ դուք հետևեք մեր հաղորդման ընթացքին, որպեսզի տեսնեք, թե ով է մեր հաջորդ հյուրը։ Իդեպ, դուք կարող եք նաև մեկնաբանության բաժնում ձեր նախընտրած հյուրի անունը գրել եւ մենք կփորձենք հրավիրել նրան։ Այսքանը։ Շնորհակալություն։ Դու խմեցիր գինիդ։ Ես էլ վերջացնեմ ներողություն։ Ինչպես ծամել, որ ցային չկա։ Լավ, էսի անցանք։ Հալ։ Քանի մի քիչ ուտենք նոր։ Դե սբանը մի խանգարի։ Ջո, դեռ մի խանգարի հաց են փնտրում։ Բայց արի քեսը տամ։ Ճիշտ է, այս բաթը, որ խորանում ես, ժամանակ է եղել, որ թռել է։ Իրա, այսինքն դա։ Մի քիչ ցավալի է։ Չէ, դե կովը լավ է, այս խոտը ուտում նորմալ։ Սովոր ենք, բայց բաթը ասեն։ Վերնագիրը կարելի է դնել, ասա պետք է ուտել դոր։ Ասա ուզ։